Իրապատում շոուի հյուսիսուղության մեկնարկն այսօր տրվեց Գյումրու Բագրատունյաց պուրակից։ Այո-ի և ոչի կողմնակից պատգամավորներն ու քաղաքական գործիչները հանդիպեցին գյումրեցիներին, լսեցին վերջիններիս տեսակետները, հայտնեցին նաև իրենցը։ Երկու բան նկատելի է, առաջին, որ հետաքրքրվածությունը հասարակության քայլ առ քայլ ավելի ընդգծված է դառնում, ուցե ոչ այն աստիճանի, ինչպիսին կցանկանայինք տեսնել, և երկրորդ, որ ես նկատում եմ ընդհանուր քաղաքական գործընթացների և քաղաքական համակարգի նկատմամբ հասարակության մոտ անվստահության առկայություն, որոշակիորեն նաև ապաթիա։ Ինքս ունեմ ինձ համար վերլուծած, թե պատճառները ինչու է դա այդպես, ես դա համարում եմ իսկապես մտահոգիչ։ Այո-ի և ոչի ներկայացուցիչները նշեցին, որ իր բնույթով եզակի այս քարոզարշավը նպատակ ունի ժողովրդին մեկ բան ասելու. Սահմանադրական փոփոխություններին կողմ կամ դեմ արտահայտվողներն անկախ տարակարծությունից պետք է համախմբված լինեն։ Չնայած այս համոզմունքին, այնուհանդերձ երբեմն կրքերը տեղի են տալիս մասնակիցների միջև։ Ոչի տրամաբանությունը չեմ ասում, այսինքն դուք շատ ուզում եմ գամ ոչ ասող մարդիկ, որոնց բացատրեն, որ պետք են այս սահմանադրական փոփոխությունը, դու ուզում ես գա ոչի մարդիկ, որոնք քո մարդիկ են, դու հակառակը այոյի կատեգորիայի հետ աշխատի, Նարեկ ջան, որ այդ մարդկանց ասես, որ ինչի դեմ գնան։ Շնորհակալություն, որ ասեցիր, Արտուր ջան, ես շատ լավ գիտեմ։ Բայց այդ մարդիկ որ եկան, իջել ոչի քարոզողներ չէին, ոչի հետները խոսացինք, ասեցին, որ իրանք էլ համարում են, որ այս փոփոխությունով չի, որ իրենց կյանքը կարա բարելավի։ Միանշանակ այոյի կողմնակից, միանշանակ, որտեղ ոչ նշանակում է մի բան այս համանցյան, ոչինչ թող չփոխվի, մնա ինչպես կա։ Իրապատում շոուի մասնակիցները գյումրեցիներին այս անգամ պասիվ համարեցին։ Փոխարենը գյումրեցիները հակադարձեցին, իրենց հոգսն այնքան շատ է, որ հազիվ թե այոն կամ ոչը որևէ կերպ ազդի դրա թեթևացմանը։ Պայմանները անհավասար են, մեզ հետ հանդիման են գալիս միայն այոյի կողմնակիցները հիմնականում, որոնք պետք է այո ասեն, իսկ 80%-ից ավելի իմ կարծիքով անտարբեր են Գյումրիում։ Երկիրը ավելի տանելու դեպի խորը, վերջը եպ է սրա վերջը լինելու, վերջ կա չէ դրան, ամեն ինչին թալանի, կոռուպցիային, կաշառակերության, վերջը եպ է լինելու։ Ազգային ժողովի պատգամավորներից սկսած մինչև հանրապետության նախագահը անձեռնամխելի են, Հայաստան Հանրապետության ժողովուրդը օրվա հացի կարոտել կմնա, որտեղ անձեռնամխելի են։ Այնուամենայնիվ ակնհայտ է, որ մարդիկ լավ են գիտակցում ինչ է տեղի ունենում, և դեկտեմբերի 7-ին մենք կտեսնենք, որ գյումրեցին իրականում գիտակից ընտրող է և ճիշտ ընտրություն է կատարելու։ Իրապատում շոուի մասնակիցները Բագրատունյաց պուրակից շարժվեցին քաղաքի այլ հատվածներ։ Հարավային և հյուսիսային մարզերի ամբողջ ճանապարհին այոներն ու ոչերը պետք է հանդիպեն, մարդկանց հետ զրուցեն, վիճեն, քարոզեն, բացատրեն մինչև դեկտեմբերի 2-ը։ Օրական 10-12 ժամ մասնակիցները կլինեն ուղիղ եթերի ռեժիմում, միաժամանակ ներկայացնելով այոյի և ոչի հակադիր իրականությունները։ Շիրակի մարզում տեղի ունեցած շրջագայությունների և հանդիպումների մասին կիրազեկի Ցայգ մարզային հեռուստաընկերությունը։ Ձեր մարզում միացեք Ցայգ հեռուստաընկերությանը և հենց ձեր բնակավայրում ուղիղ եթերում կարող եք տեսնել ինքներդ ձեզ։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։